Սիրելի հայրենակիցներ, Հայաստան ծառատուն ծրագիրը դեռ անկախության տարիներից եղել է միշտ մեր կողքին եւ իրականացել է շատ բնապահպանական ծրագրեր Հայաստանում։ Իսկ այսօր նա ունի մի նոր ծրագիր, որը կոչվում է Living Century Initiative։ Նրա նպատակն է իրականացնել մեր պատմական հողերի անունների պահպանումը Հայաստանում ծառատունքի միջոցով, կանաչապատման միջոցով։ Միացեք այդ գեղեցիկ ծրագրին։